Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռևյոն է, զրուցակիցս այսօր ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Մամիջանյան։ Վերջին օրերին ամենաշատ քննարկվող թեման Բրյուսելում Եվրախորհրդի նախագահ Շառլ Միշելի արած հայտարարությունն է, ըստ որի Փաշինյան-Ալիև հանդիպումից հետո ձեռք է բերվել հանձնառություն, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600 քառակուսի կիլոմետրի վրա, Ալիևն էլ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը 29800 քառակուսի կիլոմետրով։ Ընդդիմությունն ասում է, որ սրանով Նիկոլ Փաշինյանը Արցախն ամբողջությամբ հանձնում է Ադրբեջանին, իսկ իշխանության պաշտպանողները պնդում են, որ Նիկոլ Փաշինյանը ֆիքսելով 29800-ը արել այնպես, որ Ադրբեջանի նախագահը Արցախից հետո Սյունիքը չուզի։ Փաշինյանը սիրում էր, չէ՞, կարգինը հաղորդման սքեթչերը։ Այո, մշտապես հետևել է, բոլորը գիտի։ Քաղաքապետ։ Դեկեք ես այդ թեմայով մի հատ սքեթչ հիշեցնեմ ու անցնենք բուն պատասխանին։ Հիշում եք, կինը դավաճանում է ամուսնուն, սիրեկանը այնպես ֆիզիկապես շատ ուժեղ էր, մի կլորակ է գծում հատակի վրա, ասում է, ես կլորակից դուրս չգաս։ Այնպես մի 12 ժամ դա անցակացնում այդտեղ, հետո կինոզի ծաղալով հարցնում, ասում է, ես չես։ Ինքը պատասխանում է քեզ, այնպես թե ես 3 անգամ դուրս եմ եկել այդ կլորակից։ Հիմա ես հա Արցախը հանձնել եմ, բայց զատո Սյունիքը պահեցի։ Երևանն էլ պահեցիր, երևի փաստ չի մինչալուց։ Դա ախրիս լուրջ չեմ էլ կարող պատասխանել իշխանության թեզերին։ Ինչ թեզերի պատասխանում։ Այդտեղ թեզ չկա։ Ձերքս կտրեցին, ոտքս կտրեցին, բայց փարկածով ոչ չեն թողը։ Ես այդ տրամբոնսը չեմ կարող հասկանամ։ Հիմա եթե բովանդակային խոսենք, ընդդիմությունը չի ասում, որ Արցախը հանձնվեց, ընդդիմությունը դա ասել էր տարիներ առաջ։ Իմ ցավոք սրտի հրապարակային լեքսիկոնի ամենահաճախ հանդիպող բառը դարձել է մենք դա ասում էինք, բա որ ասում է ինքը։ Ու ես նորից եմ ասում, ես դա ասելուց հաճույք չեմ ստանում, բացարձակ։ Շատ ավելի ուրախ կլինեի, եթե սխալված լինեինք։ Մի խոսքով, պատերազմից հետո, պատերազմից սկսած, իսկ կոնկրետ հանրապետական կուսակցությունը նաև 18 թվականից ասում էինք, որ սա Արցախը հանձնելու պլաններ են։ Պատերազմից հետո սկսեցինք դա ապացույցներով ասել։ Մեզ մեր որոշ համակարգացիներ, մեր հայրենակիցներ չհավատացին։ Արմեն Աշոտյանը, հանրապետական կուսակցության փոխնախագահ, ստիպված էր հրապարակել փաստաթուղթ, որտեղ սևով սպիտակի վրա գրված էր, որ բանակցությունները ընդնանում են Արցախը Ադրբեջանի կազմում զորով հայտնվածնելու ուղղությամբ։ Ի պատասխան ձեր բոլոր հրապարակումների նաև կա իշխանության կողմից արված բազմաթիվ հայտարարություն։ Ավարտեմ եւ կասեմ իշխանության հայտարարությունը։ Մեր հայրենակիցների մի որոշ հատված էլի մեզ չհավատաց։ Ես ստիպված էի հրապարակել եվրոպական մի քանի պաշտոնյաների հետ իմ ունեցած աշխատանքային քննարկումների մանրամասները, նորից վերահաստատելով Պարոն Աշոտյանի ասացները։ Ընդ որում, ես այսպես ասած չելենջել արեցի, ես ասացի, որ այդ քննարկումների ժամանակ ԿՊ-ի падգամավորներ էլ կային, ու եթե ես մի բառ սխալ եմ ասում, ապա թող իրացից մեկը վերկանա ու հերքի դա։ Հերքում չեղավ։ Աշոտյանը Արմենի փաստաթղթին հերքում չի եղել։ Արմեն Գրիգորյանի ասածը կներեք խոսակցական բառիս համար ասնավանի չի, ներողություն եմ եւս մեկ անգամ խնդրում, շատ տարբեր պատճառներով։ Այնպես որ հերքումների թեզը կարելի է չդիտարկել։ Հիմա ես մի խնդրանք ունեմ մեր քաղաքացիներին, մենակ մի։ Այն մեր բոլոր ընկերները, հայրենակիցները, ովքեր այս ընթացքում չէին հավատացել մեր խոսքին ու հավատացել էին Փաշինյանի խոսքին, շատ խնդրում եմ, որ հիմա հավատան Փաշինյանի խոսքին, որտեղ Փաշինյանը ասում է, որ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում։ Ուղիղ։ Բայց Փաշինյանը նաև ասում է, որ դա տեղի է ունեցել հանրապետական ուսակցության պաշտոնավարման 10 տարիների, նրանից առաջ եղած նախագահի պաշտոնավարման տարիների արդյունքում պարզապես ամեն ինչ եկել կոտրվել է իր գլխին։ Նաև Փաշինյանը դա է ասում։ Կոտրվել մեր երկրի գլխին, ես դա միլիոն անգամ ասել եմ, կապված իր աբսուրդային ասացների հետ։ Հայաստանի հանրապետության ոչ մի ղեկավար, ոչ Լևոն Տեր-Պետրոսյան, ոչ Ռոբերտ Ցեթրակի Քոչարյանը, ոչ Ազատի Սարգսյանը երբեք չեն այդ արտահայտել այն դավաճանական միտքը,
vor Artsakh-ը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Ասում է, բայց բանակցային գործընթացից թողել են դուրս միտումնավոր։ Երկրորդ, դրան 1000 անգամ պատասխան է եղել, երկրորդ եւ ամենակարևորը, նշված նախագահներից, պաշտոնաթող նախագահներից ոչ մեկը դա ֆիզիկապես անել չէր կարող, որտեղ Հայաստանի Հանրապետությունում կա օրենք։ Իսկ ավելի կոնկրետ մեր համանրության պրեամբուլան, որը արգելում է մեր երկրի ղեկավարին ստորագրել ցանկացած փաստաթղթի տակ, որով Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Այսինքն ես երկու բան եմ ասում, առաջինը զուտ այդ մարդկանց անցած ուղին, եւ երկրորդը իդավական մասը, ու Փաշինյանն էլ դրա իրավունքը չունի։ Ինչ վերաբերվում է Արցախը բանակցային գործընթացը դուրս թողնելու, չի ուզում շատ երկարացնել, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ անհրաժեշտ է դա ասվի։ Նախագահ Սարգսյանի բանակցային ժառանգությամբ վերջնական լուծման փուլում Արցախի ձայնը լսելի էր լինելու եւ հաշվի էր առնվելու, ավելին ասեմ, Արցախը մասնակցելու էր վերջնական քննարկումների, ունենալով միջանկյալ կարգավիճակ, որի մասին մենք երկար ու շատ անգամներ խոսել ենք, կարիքի դեպքում կարող ենք նորից։ Ջիրայր Լիպարիտյանը օրերս ասում էր, որ հանրակվեն պետք է տեղի ունենար համայնքների միջև, հա, ադրբեջանական եւ հայկական համայնքների միջև։ Ես էլ մեկ-մեկ կարողանում եմ հասկանալ, երբ որ երիտասարդ տարիքում ամբիցիաների կարիերայի համար մարդիկ վաճառում են հոգին, խիղճը, պատիվը, շատ-շատ եմ դա տեսել, տեսնում, ցավոք երևի տեսնելու էլ եմ։ Բայց երբ որ հասուն տարիքում ավակ սերնդում որոշակի հետագից ունեցող գործիչներ են իրենք իրենց վաճառքի անում, դրա մոտիվացիան ես մի քիչ չեմ հասկանում, սա կապված պարոն Լիպարիտյանի ամբողջական հարցազրույցի հետ, իսկ կոնկրետ այդ թեզի հետ կապված միլիոն անգամ դա հրապարակվել է, եւս մեկ անգամ ասում եմ, որ բանակցային գործընթացը տարվում էր այնպես, որ երբ որ տեղի ունենար կամ արտահայտումը, ռեֆերենդումը, կարող ենք այնպես ասել, ապա այն տեղի էր ունենալու նույն համամասնությամբ, որով եղել էր վերջին մարտահամարին Լեռնային Ղարաբաղում համամասնությունը հայերի եւ ադրբեջանցիների։ Կարող եմ 5%-ով շեղում տամ, բայց եթե չեմ սխալվում, դա 75-25 համամասնություն էր։ Փաշինյանը շատ է սիրում վերջերս խորանալ, թե հաշվի առնելով մուսուլմանական մշակույթը, որքան երեխա են ունենում եւ այլն եւ այլն, որքան ուզում է երեխա ունենային, մեկը տեղի էր ունենալու 75-25 համամասնությամբ, ընդ որում ասեմ ավելին, այդ 25%-ը ի սկզբանե կարելի էր դասել որպես քվերկությանը մասնակցել են, եթե դրանք ոչով կամ չգիտեմ ինչ որ այլ պատասխանով, մնացած 75-ները։ Դուք պնդում եք, որ Արցախը հայկական պահելու ռեսուրսների միանշանակ հայկական կողմը ունի եւ Արցախը հանձնելու քաղաքականության ծիրում դիտարկենք Լիպարիտյանի հետեւյալ դիտարկումը հանրային հեռուստաընկերության եթերից, որ մենք Արցախը հայկական պահելու որևէ ռեսուրս չունենք եւ ինչ իմաստ ունի պահանջել մի բան, ինչին հասնելու ձևը դու չունես։ Պատերազմից հետո եղել է 3 հայտարարություն, կարևորագույն։ Առաջինը եղել է նոյեմբերին, հենց 21 թվականին, 20 թվականին, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահը ասաց, որ Արցախի կարգավիճակը հետագա քննարկման ենթակա է, այսինքն Ղարաբաղյան հակամարտությունը փակված չէ։ Եվ կարգավիճակի հարցը քննարկելի է։ Հետո եղավ Բորելի հայտարարությունը Եվրոմիությունից, որը նույնպես հայտարարեց, որ Արցախի հակամարտությունը պիտի կարգավորվի 3 հիմնարար սկզբունքների հիման վրա, որից հետո Գարնանը եղավ Հայաստանում Ամերիկայի դեսպանի հայտարարությունը, որը նույնպես խոսում էր 3 հիմնարար սկզբունքների եւ ազգերի ինքնորոշման մասին։ Ես փակեցի Մինսկի խմբի խնդիրը, այսինքն Մինսկի խմբի 3 համանախագահ երկրները, Ֆրանսիան ընկալենք որպես Եվրոմիության ներկայացուցիչ, նման հայտարարություններ արել են, իհարկե որպես առանձնյակ Ռուսաստանի Դաշնությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը շատ էական աշխարհակահական խաղացողներ են, բայց նաեւ ես նորից հիշեցնում եմ, որ իրենք նաեւ Մինսկի խմբի համանախագահներ են։ Ասացին, բայց ինչ արեցին, պարոն Միջանյան։ Ես եկ շառնակենք, ես եկ ասեմ նաեւ ինչ արեցին։ Մասնավորապես դրանից հետո 2022 թվականին սեղանին դրված առաջարկներից մեկը Ռուսաստանի Դաշնության միջնորդության առաջարկն էր, որը ըստ նորից Ռուսաստանի Դաշնության նախագահի, որի ասածը բնականաբար չի հերքվել հայկական կողմից, Նիկոլ Փաշինյանի կողմից, հայտարարեց, որ առաջարկվում է լուծում, որով Արցախի
հանրապետության կարգավիճակը կի որոշումը թողնվելու է հետագա սերունդներին կամ հետագա գործընթացներին։ Փաշինյանն էլ ասում է ընդունել եմ ռուսական առաջարկները։ Եվս մեկ անգամ ընդունել եմ, պատասխանում եմ, եթե դու ունես երկու հատ, չեմ ուզում ասեմ իրարամերժ, բայց ամենայն դեպս էական տարբերություն ունեցող առաջարկ։ Միտեղ Արցախի կարգը, միտեղ Արցախը կա, մյուստեղ Արցախը չկա։ Մեկում Արցախը պահպանվում է, մյուսով Արցախը կորցնում ես։ Եթե դու ասում ես, որ ես երկուսն էլ պատրաստ եմ ընդունել, կարող ենք ինձ բացատրել, թե ով պիտի էլ շարունակի բրդել են առաջարկը, որ ավելի բարդ մարսելի է Ադրբեջանի համար։ Եթե դու արդեն ասել ես, որ պատրաստ ես ստորագրել այն տարբերակը, որում Արցախը հանձնում ես, ելով պիտի կարողանա Ադրբեջանին ստիպել, համոզել, ազդել, ոնց ուզում եք բառը օգտագործել, որպեսզի ինքը համաձայնի են մյուս տարբերակին։ Ռազմավարական դաշնակից Ռուսաստանը, ոնց ով յուրաքանչյուր երկրի ղեկավար իր երկրի շահերով է առաջնորդվում։ Ես երբեք չեմ ակնկալի որևէ աշխարհակական կենտրոններից, որ իրենք կլինեն ավելի հայամետ, քան Հայաստանի իշխանությունները։ Նորից եմ ասում, ընդունենք այս կամ այն միջնորդը, պետք է գնար ու Ադրբեջանին ասեր, «Նո, դու ընտրում ես այն տարբերակը, որով Արցախը շարունակում է մնալ հայկական»։ Ձեր կարծիքով Ադրբեջանում մարդիկ մամուլ չեն կարդում, ու իրանք չեն ասի, բայց խիպտի ես դա ընդունեմ, հենա համաձայնվել այն տարբերակին, որով Արցախը իրանը չի։ Պարզ հրամանություն եմ տալիս, եթե դու պատրաստակամություն ես հայտնում զրկվել, հանձնել, ծախել, դավաճանել քո հայրենիքը։ Ինչու հո մահապարտ չի, եթե կար դրա այլ ընտրանքը, պահել Արցախի կարգավիճակի հարցը հետոյի համար։ Հիմա ես եթե կար ավելի լավ տարբերակ, ինչու գնալ վաթարական քաղաքական պատասխանը, որը ցանկացած նորմալ քաղաքական գործիչ կտար իմ տեղը նստած։ Հրավիրեք Փաշինյանին, իրան հարցրեք։ Բայց ես այդ տարբերակը չեմ պատասխանի, որովհետև մենք սովորական քաղաքական գործընթացների մասին չենք խոսում, երկրի ապագայի մասին ենք խոսում, լինել չլինելու մասին ենք խոսում։ Ինչի՞, որտեղ դա էր իր գործը։ Ինքը եկել էր դա անելու համար։ Ընդհանրապես այդքան։ Ուրիշ ոչ մի տրամաբանություն այդտեղ մանգալ պետք։ Վերադառնալով առհասարակ աշխարհակաղաքական կենտրոնների կողմից արվող հայտարարություններին, հայանպաստ դիրքորոշումներ, դա մենք տեսել ենք թղթի վրա, բայց գետնի վրա դրանք որքանով են եղել իրագործելի, նույն Լաչինի միջանցքի փակման հետ կապված մենք տեսանք ամենատարբեր կենտրոններից ամենատարբեր հայտարարությունները։ Ադրբեջանը ցույց տվեց, որ իր համար մեկ է, ով ինչ կասի, ինքնանում է այն, ինչի ներուժն ունի։ Հետևապես անընդհատ խոսել այն մասին, որ աշխարհակաղաքական այս կենտրոն որը հայանպաստ այս հայտարություններ ընդունել Փաշինյանը, դա չօգտագործեց, դրանից չօգտվեց, որքանով է իրատեսական։ Աշխարհակաղաքական կենտրոնի հայտարարություն հասկացությունը եւ թղթի վրա հանձնված կամ հանձնվելիք պայմանագրի տարբերակ հասկացությունը, դրանք մի քիչ տարբեր իրենց կշիռով երևույթներ են։ Դա մեկ։ Երկրորդը, եթե դուք տարակ աշխարհակաղաքականություն եկեք գնանք այդ ուղությամբ, ու եկեք հենց Լաչինի բլոկադան քննարկենք Արցախի շրջապակում, այս իրադրության հետ կապված կա երկու հզորագույն փաստաթուղթ, իրենց էությամբ բավական ուժեղ փաստաթուղթեր են դրանք։ Մեկը նոյեմբերի 9-ի հայտարարությունն է ռուսական աշխարհակաղաքական դրամաբանության մեջ, եւ երկրորդը բարձրադատարանի որոշումը, ենթադրենք այլ աշխարհակաղաքական կենտրոնի, ոչ նա կարացան օգտագործեն, ոչ նա, որովհետև Ադրբեջանը որևէ մեկի հայտարարության հետևից չի գնում, ունի ուժ, ամեն ինչ գնում է լուծելու ուժով։ Ադրբեջանը իշխանապահության համար պայքար ունի։ Չէ, Փաշինյանն ասում է, բայց ես ինչ անեմ, ես այդ ուժը չունեմ, որ գնամ ուժին ուժով դիմադրեմ։ Չունի այդ ուժը։ Դե ասում է ոչ։ Երկու օր առաջ ոնց որ սոտքում ուրիշ բանի անկանոնատես եղանք։ Իդեպ ինչով էր պայմանավորված սոտքի դեպքը, որը առանձնանում է նախկին դեպքից նաև։ Մի սոտքի դեպքը չի, էլ է դեպքի անել։ Ու գլխանց ասում եմ, որևէ մի ԿՊ-յականի մտքով չանցնի հայ զինվորի սխրանքը իրան վերագրելը։ Հայ զինվորները սխրանքներ են գործում ոչ թե շնորհիվ ԿՊ-ի, այլ ի հեճուկս։ Անդրանիկ Քոչարյանը երեք ազգային ժողովում բոլորովին այլ բաներ ասում։ Իմ համար քաղաքական կարծիք արտահայտողների գրադացիայի մեջ TikToker Magan, հա, դրանից մի քիչ ներքև Անդրանիկ Քոչարյանն է, այնպես որ ես դրան չեմ պատասխանում։
Charles Michel-ի հայտարարության հետ կապված շարունակություն է, հա, ասում են առաջընթաց ունենք, Charles Michel-ը, որը նախկինում չէր խոսում նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակչության մասին, խոսում էր ընդամենը փոքրամասնությունների մասին, այս անգամ հայտարարության մեջ այդ ձևակերպումն արել է, հա, նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի իրավունքների մասին է խոսել, իհարկե դիմել է Ալիևին, ասել է դրական օրակարգ ներկայացրու, բայց այնուամենայնիվ առաջընթաց են համարում, ձեզ համար այս ձևակերպումը առաջընթաց է թե ոչ։ Էլի պիտի կենցաղային օրինակ բերեմ։ Գիտեք ինչին է նման, ոնց որ մարդը ծանր հիվանդ լինի, բժիշկները չկարողանան պարզեն դիագնոզը, պարզեն բուն հիվանդությունը, ուժառուն հիվանդան մահանա, հետո բժիշկները գան ասեն, գիտեք ինչ, մահացել է հիվանդը, բայց մենք պարզել ենք, թե ինչ հիվանդություն էր մոտը։ Ասեք, ինչով կարելի է ուրախանալ, որ օգտագործվեց նախկին Լեռնային Ղարաբաղ եզրույթը, ոնց կարա հիմնական բանակցողը շարունակի ինքն իր հետ հաշտ ապրել, երբ որ ինքը բանակցել է մի գործընթաց, որի արդյունքում օգտագործվում է նախկին Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն արտահայտությունը, ոնց է ինքը իր հետ կարում հաշտ ապրի։ Դա մենակ մի բացատրություն կա, ուրեմն դա իր նպատակն էր, որովհետև բարոյական մարդը դրան ունակ չի։ Ախր, հասկանում եք, Հայաստանում ինֆորմացիոն դաշտը այնքան լցված, այնքան վատ նորություններ է օրվա ընթացքում ստանում մարդը, քաղաքացին, որ երևի բոլորը սարդար ինչ-որ պաշտպանական մեխանիզմ ունենք այդ վատ նորություններից, դրա համար ռեակցիա չենք տալի։ Ես շատ ուզում եմ, որ մենք բոլորս խորանանք նախկին Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն արտահայտության մեջ։ Արդենց լավ կլինի, որ ԿՊ-ի լոգոյի վրա դա գրվի։ Չէ, իրենց լոգոյի վրա գրված է ապագա կա։ Հա, իրենց համար գողը չկա։ Հրաշալի կա, բա ոնց, մանը ժուլիկները միլիոնատեր են դառնում, բոլորը կյանք են տեսնում, ագին լավ տեղեր են գնում, հա, իրանց համար ապագա էլ կա, ներկա էլ կա, իրանց պոտանցիալ չկար պրոստը։ Կասում են լավ է, որ Միշելը խոսել է այս մասին, միջազգային հանրության օրակարգում է առհասարակ Լեռնային Ղարաբաղում ապրող հայության խնդիրը, եւ դա շատ լավ է, որովհետեւ եթե նախկինները պատկերացնում էին, որ Արցախը պետք է անկախ լինի եւ դա ավտոմատ բերելու էր անվտանգության, սխալվում էին, որովհետեւ Ուկրաինան անկախ պետություն է, բայց անվտանգ չէ։ Հետևապես միջազգային երաշխավորությունը, միջազգային ներկայությունը շատ կարեւոր է անվտանգության համար, դրան էլ գնում է Փաշինյանի իշխանությունը։ Վահորինում, այդպես բոլոր անկախ պետությունները կարող են որոշել, որ իրենց անվտանգության լավագույն տարբերակը ձուլվել որևէ այլ պետության մեջ, որտեղ դուք նոր նա ասեցիք, ասում են նախկինները անկախություն էին ուզում և դա անկալում էին որպես անվտանգության երաշխիք, դե հա, ոնց որ ուրիշ երաշխիք չլինել չի կարող, ընդ որում միայն անկախության մասին չի գնում, ոսկ գնում է, այո, այդ պայմանագրերի երաշխավորության մասին, հիշեցնեմ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև էր լինելու Արցախի կարգավորման, Արցախի հակամարտության կարգավորման վերջնակետ վերջնարդյունքներից մեկը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև էր լինելու, որի դրաֆտը կա, հրապարակի գաղտնի փաստաթղթերի հրապարակման սիրահար, ի՞նչ կա այն բանից, ոնց էր կոչվում, հավաստի աղբյուր էր, ինչ էր, բայց մենք այդ հավաստի աղբյուրին դուր, թող ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը հրապարակեն, բանաձևի տարբերակը, որը մշակված էր։ Իրենք էլ ձեզ են ասում, դուք հրապարակեք ձեր ունեցած տարբերությունը, շատ մեծ է, ինքն է տալի անվտանգության գաղտնիության գրիպը, ցավոք սրտի վարչապետին է վերաբերվում, վարչապետի աթոռը զբաղեցնող մարդն է գրիպը տալի, բանն արա, գաղտնազերծի։ Հիմա հետևյալը, որ Արցախը դարձնենք միջազգային հանրության օրակարգի թեմա, դրանով կլինի անվտանգ։ Արցախը միջազգային հանրության թեմա է։ Հետխորթային տարածքում կան մի քանի նման օրինակ, որտեղ շատ սխալ է կոնֆլիկտները իր հետ համադրել, որովհետև ինչքան նմանություն կա, 10 հատքան տարբերություն կա բոլորի դեպքում։ Միակն էր Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման խնդիրը, միակն էր, որում որպես կարգավորման սկզբունք նշվում էր պաշտոնապես ինքնորոշման իրավունքը, միակն էր։ Ես չեմ ուզում թվարկեմ բոլոր կոնֆլիկտները, մերս դեստը իվալյոն շատ են այդպիսիք, բայց դրանից ոչ մեկը երբեք այդ դիտակետից չի ենթարկվել, եւ դա գիտեք ինչի արդյունքն է, Նիկոլ Փաշինյանի կողմից այդքան ատված
Արցախի հանրաքվեի։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը միջազգային հարաբերությունների կարևորագույն ուշադրության կետում էր։ Համանախագահ երկրներն էին Ռուսաստանը, Ամերիկան և Ֆրանսիան։ Հայաստանը ԵՄ-ի հետ պայմանագիր էր կնքում, ՍԵՊԱՆ պայմանագիր, այսպես չանվանենք։ Մեջը ֆիքսվում էր 3 հիմնարար սկզբունքը։ Ու մի հատ է բաներ, ամեն ինչ անում էր Հայաստանը, հիմա գնում ենք նրան, որ ամեն ինչ անի Արցախը, Արցախը միջազգային հանրության հետ փորձի լեզու գտնել։ Միջազգային օրենք ճանաչված պետությունը լեզու գտնի հանրության հետ։ Ինչ, ախր խելքի գլխին մարսպետ էլ չկա, որ ասեմ մարսպետ։ Եկեք հերթով մարսպետներին ուղարկենք Հայաստանի։ Իրանք էլ միջազգային ճանաչում չունեն, չէ՞։ Փաշտները փոխարեն թբանակցեն։ Կարող ավելի լավ լեզու գտնեն։ Դա նույնն է, Արցախը թողնել։ Դա նույնն է, չէ, Արցախը, ես չեմ բացարձակ մարզի կարգավիճակում քննարկում։ Հակառակը, ես ուզում եմ բացատրեմ, որ խոսքը գնում է միջազգային օրենքի չճանաչված պետության մասին։ Այ եթե մեր բանակցային գործընթացը հասներ իր փուլին եւ Արցախը ստանար միջանկյալ կարգավիճակ, դա շատ ավելի մեծ հնարավորություններ կբացեր։ Այո, այդ թվում նաեւ Արցախի համար, այս կամ այն փուլում բանակցային գործընթացին ներգրավվելու, նորից եմ ասում, դա լիներ թե չլիներ, վերջին փուլում Արցախը ներգրաված էր բանակցային գործընթացում։ Այն ինչ որ դուք նոր ասացիք, Արցախը տանք հանգիստ ապրանքի, միջազգային իրավունքի լեզվով ասած նա։ Ձեռքները լվանք Արցախից, թող Արցախը բանակցի։ Ում հետ։ Բաքվի։ Բաքուն ասում է, ես Ստեփանակերտի հետ բանակցելու եմ, բացառապես, այսպես կոչված, իրենց ինտեգրացիա, վերաինտեգրացիա տրամաբանության մեջ։ Ու Փոփաշինյանը այդպես կլորացրած աչքեր չանի, ես զարմացած եմ, որ ինքը դրա շուրջ է բանակցում, ես ակնկալում էի հումանիտար, չկա այդպես բան, նոեմբերի 9-ից հետո Ալիևը բազմիցս հայտարարել է, ես Ստեփանակերտի հետ բանակցելու եմ, բացառապես, այսպես կոչված, վերաինտեգրացիայի կամ ինտեգրացիայի օրակարգով։ Զարմացավ, հա, Փաշինյանը։ Արցախի հնարավորությունների մասին երեք Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հանրահավաք արեց, 2 ժամ տվեց Արցախի նախագահ Արայք Քարությունյանին իրեն պետնախարարի պաշտոնում նշանակելու որոշումը ընդունել չընդունելու համար, հետո էլ Արայք Քարությունյանն ասաց, որ 10 օր են հատկացնում, քաղաքական կոնսուլտացիաներ են սկսում եւ ըստ էության Սամվել Բաբայանը հավաքի մասնակիցներին ուղարկեց տուն։ Հիմա երբ Արցախը այսպես խեղդված վիճակում է, ինչ է կատարվում ըստ ձեզ Արցախի ներքաղաքական կյանքում, որովհետև տեսանելի է, որ ձևավորվել է 2 բլոկ՝ Ռուբեն Վարդանյան իր թիմակիցների հետ եւ Սամվել Բաբայան, որը համառորեն պահանջում է Արցախի պետնախարարի պաշտոնը եւ կարծես թե Արայք Քարությունյանը սկսում է այդ ուղղությամբ բանակցություններ։ Ինձ հաճախ լսած մարդիկ գիտեն, որ ես շատ զգուշավոր եմ խոսում Արցախի գոյամարտում ավանդ ունեցող մարդկանց մասին։ Որտեւ ես համարում եմ, որպես հայ, որպես մարդ, որպես քաղաքացի, ես այդ իրավունքը այդքան չեմ վաստակել։ Իրանք ավելին են արել ժամանակին, քան ես։ Քան ես ամբողջ կյանքիս ընթացքում։ Բայց հիմա ստիպված եմ դա ասել։ Գիտեք, Սամվել Բաբայանի մեջքի եթևում ոնց որ Արայք Հարությունյանի սիլուետը շատ նկատելի է անցալվում։ Նկատի ունեք, մենք գործ ունենք գործարքի պայմանավորվածության հետ այստեղ։ Ու թե պետ Նիկոլ Փաշինյանը Արայք Հարությունյանից բոյով չի կարճահասակը, բայց Արայք Հարությունյանի հետևում էլ ոնց որ Նիկոլ Փաշինյանի սիլուետն է անցալու։ Ախր շատ բարդ է Երևանից Արցախցի դերին ինչ-որ կոչեր անել։ Թվովհետև այդ մարդիկ 150-ից ավել օր բլոկադայի պայմաններում պայքարում են եւ իրենց եւ իմ ապագայի համար։ Պայքարում են ատամներով։ Պայքարում են առանց նահանջելու։ Ու իրանցից լիքը բան կա սովորելու։ Էնպես որ ես չունեմ այդ իրավունքը իրանց ինչ որ կոչ անելու, պինդ մնալ, ուղղակի կարող եմ խնդրել ու ասել, որ պինդ մնան, թե պետ չեմ կասկածում, որ այդպես է լինելու։ Ես չեմ հասկանում, բացի եթե պլաններ ունեն քեզ մորթել բոլորիս։ Հիմա տարբերություն չկա Արցախցուն են մորթելու թե ինձ, որովհետև երբ որ այդտեղ հերթականության հարցն է, հասկանում եք ընդամենը։ Բարձր մեկը լինի, մյուսն էլ է լինելու, ովքեր որ չեն հասկանում, որ լինելու է, քաղաքացիության մեջ անելիք չունեն։ Այդ վիճակում
ինչ ներքաղաքական միտինգ կարող է լինել։ Դուք հավանական համարում եք, որ Սամվել Բաբայանը Նիկոլ Փաշինյանի կողմից գործուղվել է Արցախ, Արցախն Ադրբեջանին ինտեգրելու գործընթացը կազմակերպելու համար։ Ես արդեն ասացի իմ կարծիքը, թե ով է կանգնած այս ամբողջ գործընթացների հետ։ Ես մեկ օր ասում եմ, ում հետ է նական։ Ներքաղաքական այս լարվածությունը, միտինգները եւ այլն Արցախի անվտանգության վրա ինչ կերպ են ազդում նաեւ։ Արցախի անվտանգության վրա այնքան ազդող գործոն կա այս պահին, ու եթե ադրբեջանական ագրեսիան համարենք որպես կոնստանտ արկա գործոն, ապա երկրորդ բացասական Արցախի անվտանգության վրա ազդող գործոնը նստած է Հանրապետության հրապարակում։ Իսկ ինչ վերաբերվում է միտինգներին, ես վստահ եմ, որ հիմա մեզ նայող քաղաքացիները, որ ինքսի մտքով դա անցավ հենց նոր, կարող են ասել, բա դուք ինչ եք միտինգ անում։ Ես դրա շատ պարզ պատասխան ունեմ։ Մեր միտինգները նման չեն Գավլիցի պարոն Բաբայանի միտինգներին։ Մեր միտինգները, այո, նման են էլի արցախյան են միտինգներին, այն 70,000-անոց եւ ավելին մասնակցություն ունեցող միտինգներին, որոնք ասում էին, որ որոնց միակ մեսիջը այն էր, որ մենք պատրաստվում ենք պայքարել, որ Արցախ լինելու է, ու երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այ մեր միտինգները դա են ասում։ Մեր միտինգները իշխանության համար չեն։ Եվ ինչ տվեցին անգամ ձեր միտինգները նաև քաղաքացին ձեզ կասի։ Ճիշտ կանի։ Ավելին ասեմ, ես ձախողում, տոտալ ձախողում չեմ համարի ոչ մի փողոցային շարժում, որովհետև յուրաքանչյուրի պարագայում ինչ-որ արդյունքներ գրանցվել են, բայց այո, քանի դեռ Նիկոլ Փաշինյանի իշխանության անդիմությունը ձախողվել է, և բնականաբար դրա պատասխանատվությունը պետք է գրի յուրաքանչյուր անդիմադիր։ Լավ, վերաձևակերպեմ, յուրաքանչյուր անդիմադիր քաղաքական գործիչ։ Ես չեմ ուզում, որ ովը մեկը լայվ մտնի հիմա պատմի, թե ինքը ինչ սխալ ներագործ է։ Ես շատ լավ գիտեմ, ով ինչ սխալ ագործ է հիմնել։ Գոնե ինքը հայելու առաջ տունը քնելուց առաջ կամ երբ ուզում է, հասկանա, թե ինչ սխալ արել, հաջորդ անգամ դա չկրկնի։ Երբ ասում եք, պետք է պատասխանատվություն կրի ցանկացած անդիմադիր գործիչ, դուք պատասխանատվություն կրելու գործընթացը ինչ կերպ եք պատկերացնում։ Միլիոն տարբերակ կա դա։ Օրինակ, տեսեք, մենք խոսում ենք այն մասին, որ Արցախը հանձնելու համար պատասխանատվություն պետք է կրի Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանն ինքն էլ է ասում, ես էլ ունեմ իմ սխալները արած եւ դրա համար պետք է կրեմ պատասխանատվություն։ Բայց ինչ կերպ է դրսեւորվում պատասխանատվությունը։ Չենք տեսնում։ Փաշինյանի պատասխանատվությունը ի՞նչ կարամ ասեմ, ոնց է դրսեւորվելու։ Ինչպես։ Սենց գծերով արևա տեսնելու։ Շատ երկար։ Շատ-շատ երկար։ Իսկ անդիմությունը։ Իսկ անդիմությունը կարող է անդիմության պատասխանատվությունը շատ ավելի արագ է վերահասնում։ Մեր թեպետ շատ-շատ քաղաքական գործիչներ փորձում են մեր ժողովրդին պիտակավորել, ես հակառակ կասեմ, մեր ժողովուրդը շատ խելոք է, շատ լավ ցածը չորից տարբերում է, ու շատ հստակ կարա հասկանա, թե ով, երբ, ոնց, ինչ է արել իշխանապահության համար։ Նորից եմ ասում, իշխանա փոխության համար։ Դուք ասացիք, մեր ժողովուրդը շատ խելացի եւ շատ հստակ հասկանում է, ով ինչ է արել։ Հրապարակվել էին վերջերս սոցիոլոգիական հարցման տվյալներ եւ ձեր դաշինքը ունի շատ ցածր ռեյտինգ։ Ժողովուրդը հստակ կարողացել է փաստորեն ձեր գործունեության գնահատականը տալ, պարոն Մամիջանյան։ Լավ, տարբերակ էր։ Նախ մեր դաշինքը ռեյտինգի համար որևէ բան ես ընթացքում չի արել։ Ձեր նշածը, չգիտեմ դուք որ սոցիալական հարցումն եք ասում, ինձ վերջին հրապարակված հարցումներից շատ կարևոր համարվեց մի քանի կետ, որ ինձ շատ ավելի շատ է հետաքրքրում, քան իմ կամ իմ քաղաքական ուժի ռեյտինգը, որ մասնավորապես վերջին տեղի ունեցած դեպքերի մեղավոր ժողովուրդը ընկալում է, որ իշխանություններն են, էլ չկա այդ թեզը, էլի, չգիտեմ, Բուրկինա Ֆասոն, Տրինիդադ Տոբագոն, այլ երկրներ եւ այլն, չէ՞, հստակ մարդիկ սկսել են ասել, կառավարությունն է մեղավոր։ Ինչ շատ կարևորում է, որ մեր ժողովուրդը հստակ համարում է, որ Ալեն Սիմոնյանը պետք է պատասխանատվություն կրեր իր պահվածքի համար, թքելու մասին եմ խոսում։ Բայց կա նաեւ 60% անտարբեր հատված։
այդ որ ոչ հավատում է ձեզ, ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ էլ որևէ մեկին։ Ես չեմ ուզում որ հավատան մեզ։ Ես ուզում եմ որ հավատան իրողությանը։ Ես ուզում եմ զարթնել։ Դուք պետք է զարթնեցնեք, պարոն Մամիջանյան, դուք ընդդիմադիր գործի չեք, դա ձեր առաքելությունն է։ Երկե մենք պետք է զարթնեցնենք։ Ես չեմ ուզում որ իրենք համարեն որ Տիգրան Աբրահամյանը ամենաարժունավետ պատգամավորն է, թեպետ դա այդպես է։ Բայց իմ համար էական որ մարդիկ հասկանան, որ Արցախը հանձնվում է։ Ես չեմ ուզում գաղափարին լսեն, ես չեմ ուզում վերսիային հավատան, ես ուզում իրողությունը, իրականությունը հասկանան, առերեսվեն դրա հետ։ Առերեսվեցին եւ ես ուզում եմ, որպեսզի մեր քաղաքացիները պատիվ պահանջեն Փաշինյանից իրենց խաբելու համար։ Նիկոլը ինձ երբեք չի խաբել։ Գիտեք ինչի չի խաբել, ես իրեն երբեք չեմ հավատացել։ Իրեն հավատացել են 18 թվականին փողոցային շարժման ժամանակ, հավատացել են 18-ի վերջին ակտայարթի ժամանակ, հավատացել են 21-ին 600,000-ից ավել մարդ։ Այդ մարդիկ պատիվ ունեն պահանջելու Փաշինյանից ու իշխանապահությունը, փողոցային պայքարը, լայնամասշտաբ ակցիաները մենք հենց այդ մարդկանց հետ էլ անելու ենք։ Նիկոլը հենց իրանց ձեռամբել գնալու է։ Երբ ասում եք, որ մարդիկ պետք է պատիվ պահանջեն Նիկոլ Փաշինյանից, կարող ենք հասկանալ, որ դուք առաջարկում եք այդ մարդկանց խափվածներին Փաշինյանի հետ դեմարդեմ միայնակ թողնել։ Չէ, ոչ մի դեպքում։ Ոչ անշանակում դեմարդեմ միայնակ թողնենք։ Իրանց խափելու համար պատասխան տալու, ինձ Արցախի համար պատասխան տալու։ Հերոս ծնած մայրերին էլ պատասխան տալու իրենց երեխաների համար։ Երաբլուրի գիտես երկար ժամանակ չգիտեի ամենա ահասարսուր ձայնը որն է, ես էս մի քանի տարի է գիտեմ ամենա ահասարսուր ձայնը որն է։ Երաբլուրի դրոշների կյանքս մեջ լսած ամենա ծանր ձայնն է, իսկ ես ստացվում է շատ տարբեր բաներ եմ կյանքումս լսել։ Ամեն մեկը իր կռիվն ու պատասխանը ունի ստանալու Նիկոլից։ Երեկ Հայաստանի նախկին նախարար Վարդան Օսկանյանն ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը իրականացնում է Արցախի հանձնան վերջնական արարը, եւ ասում էր, եթե Փաշինյանի ձեռքը պետք է բռնել, պետք է բռնել այ հիմա։ Ընդդիմությունն ունի այդ ձեռք բռնելու մեխանիզմը։ Պլանները երբեք նման դեպքերում չեն ներկայացվում։ Դուք ակնկալում եք, որ ես հիմա եթերում մանրամասն կներկայացնեմ, թե ոնց ենք իրեն վերացնելու իշխանությունից։ Քաղաքացուն է դա հետաքրքրում, որը ձեզնից սպասում է գործողություն, խոսքի փոխարեն։ Տրամաբանությունը կա։ Ես կարող եմ ասել պրինցիպները, բնականաբար գործողությունները ասել չեմ կարող, այլապես դրանք անիմաստ կդառնան։ Իմ կարծիքով միայն ամենանայիվ մարդը կարող է ենթադրել, որ Փաշինյանը կարող է հեռանալ բացառապես իրավական գործընթացով։ Ես մի օր կզարթնեմ ԿՊ-ի պատգամավորները, «Արա, վայ, դա վաճանա ու կգնան կքվյարկեն իմպիչմենտի համար, դա չի լինելու»։ Լինելու է շատ մեծ ճնշում, այլ դա տեղի ունենալու շատ մեծ ճնշման տակ։ Ու այդ ճնշումը այո լինելու է փողոցային պայքարով։ Ես չեմ համարում, որ Հայաստանում քաղաքական գործընթաց դասական մնացել է։ Կա երկիր ունենալու եւ չունենալու տարբերակ։ Մեր են քաղաքացիները, իսկ ես գիտեմ, որ դրանք ճշող մեծամասնություն ունեն, որտեղի տարբերություն իշխող հրաշքների, ես մարդկանց հետ եմ շփվում, տեսնում եմ, թե ինչ տրամադրություններ ունեն։ Կաբինետում չեմ բախկվել, էլ ինչպես ոմանք։ Ու այդ ճնշման ալիքը քշելու է տանի ամեն կեղտոտը ու վատը։ Գիտեք, վերջերս Չեխիայի մեր չէ ասել, որ լսում է այսինչ հանդիմություն եւ այլն։ Այո, գոհ էր հանդիմության աշխատանքից, դարձել են կառուցողական ասած։ Ես ստիպված եմ կրկնել իմ մեկնաբանությունը, որը տվել եմ ի պատասխան այդ իր ասացի։ Մենք Նիկոլ Փաշինյանին երբեք չենք լսել, չենք էլ պատրաստվում։ Նիկոլ Փաշինյանն էլ մեզ չի լսում։ Բնավ այդ մտնոլորտը բացարձակ մտածածին է։ Այն բայց ժողովրդի ձայնը ինքը լսելու է։ Երբ է լսելու։ Երբ է լսելու, պարոն Մամիջանյան, 2020 թվականի պատերազմի պարտությունից հետո
մեր խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմադիրները ամենօրյա ռեժիմով ասում են, որ այո, Փաշինյանը լսելու է ժողովրդի ձայնը եւ հեռանալու է ժողովրդական ընդվզման ճանապարհով։ Եվ ես կարող եմ եւ ձեզ եւ Փաշինյանին խոստանալ կարեկ նույն նախադասության մեջ օգտագործելու համար։ Խոստանալ մի բան։ Ինչ ուզում ա լինի, ինչ ուզում ա։ Չրցանել ունի, իրա կարծիքով ոստիկանություն էլ ունի, իրա կարծիքով։ Եթե նույնիսկ մի ձայն մնա, դա հանրապետականի ձայնն ա լինելու։ Մեր քաղաքացիների հետ։ Ու այդ ձայնը ոչ մի կերպ լրացնել հնարավոր չի լինելու։ Երբ կլինի, եթե լիներ մի ամիս առաջ, ավելի լավ կներ, եթե լիներ երկու տարի առաջ, շատ ավելի լավ կներ, եթե 18-ին առհասարակ չլիներ, ամենաիդեալականը կներ, բայց ունենք էլ ինչ ունենք։ Ես մի ոչ ես չեմ կարող ասել ոչ ժամկետ, ոչ օր, այդ ոչ մեկ բան ես ասել ցավոք չեմ կարող, ես մի բան կարող եմ խոստանալ, որ երկու ձև կա մեզ լրացնելու, մեզ ստիպելու, որ մեր հայրենիքը մենք չսիրենք, մեզ ստիպելու, որ մեր հայրենիքի գոյության համար չգորանք ու չգործենք։ Առաջինը մեզ ֆիզիկապես վերացնելն է, երկրորդը մեզ նստացնելն է։ Թող փորձի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, 168 TV-ի եթերում ես լուսում էի Հայկ Մամիջանյանի հետ, ցտեսություն։